Pați mama lasă la. Vor nu se să papa. Mi s-a cam papa în ce. Vies cu erică ceam. A. Mama ce știa să. Ես մի շտ ուզեցել եմ քույրիկ ունենալ, ու հենց կանում եմ քույրիկ։ Վայ, բարև ձեզ մեկ անգամ ևս։ Ես որոշել եք մեզ լքել, ամ այս շորերն եք հավաքում։ Չէ, պարզապես ուզում էինք միջանցքում քայլեք։ Չէ, երևում է ես ձեզ չեմ կարող անկանգնեցնել։ Լավ, գոնե համբերեք ձեր ճնշումը չափել, նոր։ Լավ, չափեք։ Ոսես դուք ինձ լսում եք։ Ոսես նայեք ինձ։ Լսում եք ես ձեզ ինչ եմ ասում։ Այս որտեղ է։ Դուք հիվանդանոցում եք։ Ես ձեր բժիշկ եմ։ Կարող եք հիշել ինչ է ձեր հետ կապել։ Այն ծրարը, որ քեզ փոխանցել էին, այնտեղ կոդի միայն մի մասն էր, իսկ մնացած թվերը դու պետք է ասես։ Ես? Ես այդ սեյֆի մասին միայն վերջերս եմ իմացել, ու ոչ մի կոդի մասին չգիտեմ։ Սառա, դու ուղղակի պետք է հիշես միայն այն թվերը, որոնք որ քեզ համար կարևոր նշանակություն ունեն։ Հարձ ձեզ։ Մոտով կա։ Ոչ ոք ես արգել եմ նրավոտ մարդմը, միայն ես եմ եղել։ Հիար։ Կաղող ենք անցնել։ Եվ իհարկ եմ, միացնել։ Կյոպե, ամեն դեպքում սա արտադիր պայման։ Եվ մի բան է պետք է ձեզ ասեմ, դուք ունեք մի քանի րոպե ժամանակ։ Շատ չհարցակննեք նրա, որովհետև նա դեռ բավականին թույլ է զգում։ Ոսես ձեզ մոտ եկել են, ուզում են մի քանի հարց տան։ Եթե վիճակեք, պատասխանեք։ Ոսես, առանց ավելորդ էմոցիաներ կխնդրեմ ձեզ։ Ոսես, լսել եք ով է ձեզ գրագրել։ Ձել եք ով է կրակել ձեզ մինա։ Չեմ հիշում։ Ինչ եք կարծում, բժիշկ, հնարավոր է, որ հիշողությունը կորցրած լինի։ Դե գիտեք, միանշանակ ոչ մի բան չեմ կարող ասել, ամեն բան հնարավոր է։ Պետք է սպասենք, մինչև վերակազմման ընթացքը։ Ուզում եք ասել, որ հիմա հնարավոր չի պարզել հիշողությունը կորցրել է, թե ոչ։ Դե հասկանում եք, հնարավոր է հիշողության մասնակի կորուստ լինի, և դա տարբեր բարդություններ կարող է առաջացնել։ Համենայն դեպս, իմ մոտ այնպիսի տպավորություն է ստեղծում, որ նա չունի ձեր հարցի պատասխանը։ Այսինքն նա չի տեսել կրակողին։ Հասկանում եք, մինչև ձեր գալը ես նրան մի քանի հարց եմ տվել և ստացել եմ այդ հարցերի պատասխանները։ Եվ ինձ թվում է, որ նրա գիտակցությունը այժմ այդքան էլ խախտված չէ։ Այդ թվում և հիշողությունը։ Բայց պետք է տեսած լիներ։ Դե, դա ես չգիտեմ, դա արդեն ձեր պարզելու հարցն է։ Միայն կարող եմ զգուշացնել ձեզ, որ Մովսեսին պետք չի իմա անհանգստացնել, նա պետք է թողնենք, որ նա կազդուրվի։ Իսկ հիմա կներեք ինձ, ես պետք է զբաղվեմ իմ բուն պարտականություններով։ Լավ,
Գրիգորյան, գնանք դասում կզրուցենք։ Շնորհակալություն, բժիշկ։ Իմացեք, որ հիմա Մովսեսի ամեն մի ասած մեր համար շատ կարևոր է, մեր անպայման տեղյակ կպայք, լավ։ Լավ։ Սպասում եմ։ Հիմա վերջացնում եմ։ Այս լավ է, լյալա, նենց ես պատրաստվում ձեր գնը շատ կարևոր լուրջ համերգի։ Գնենք ընդհանրը միջանցքով քայլ ենք էլի։ Դե հիմա։ Ոյ։ Միգուցե ուզում եմ քեզ նման գեղեցիկ Երևան։ Այ հալա, վա, լեզ չլինես։ Վերջ, պատրաստ եք։ Գնացիկ։ Կամաց։ Արուս, հաճան։ Այն վերակենդանացման բաժանմունքը որ կողմն է։ Գնանք։ Քեզ թվում էր Մովսես ընդեղ պարկած, ես պետք է միջանցքով ման գամ։ Չէր թվում։ Այն կողմն է։ Բա որ սանում գտեսնի մենք պալատում չենք, չի անանգստան, ամ։ Չի Արուս ջան, չի անանգստան։ Լավ։ Արուս, մենակ խնդրում եմ, ընդեղ չէ լացես, լավ։ Ալա ջան, Արուսը այսքան ժամանակ լացած կա։ Ոյ Արուս։ Ես Հովանեսի ուսուցիչն եմ, ավելի ճիշտ մարզիչը։ Նա ասել էր, որ այստեղ ես կարող եմ օգտակար լինել։ Իհարկե, համեցեք, համեցեք ներս։ Շնորհակալ եմ։ Համեցեք, ներս ասեք, լսեք։ Ես երևի փոքր ինչ սխալ արտահայտվեցի, երբ ասացի, որ կարող եմ այստեղ օգտակար լինել։ Ընդամենը խոսքը իմ գիտելիքների և ունակությունների մասին է, որը կարող եմ ծառայեցնել։ Գիտեմ, որ այստեղ ձեր գյուղում մի երեխա կա, որին պետք է օգնություն։ Նախաբանս երկար ստացվեց։ Թե Հովանեսը ինչու է ուզում այդ երեխային օգնի, ես դա քիչ թե շատ հասկանում եմ, բա դուք ինչու։ Այո, Հովանեսը իմ աշակերտն է եղել։